2011 թվականից սկսվում են Սուրբ Էջմիածնի մայր տաճարի նորոգության, հետազոտական և նախագծման աշխատանքները։ թվականին մայր տաճարի նորոգման և մասնակի ամրակայման էսքիզային նախագիծը համաձայնեցվում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ։ Որմնանկարների վերականգնման գիտահետազոտական կենտրոնը սկսում է տաճարի որմնանկարների ուսումնասիրությունը։ Նախագծային ուսումնասիրության պրոցեսներին ներգրաված էին հանրապետության լավագույն մասնագետները, նաև արտասահմանից որոշ մասնագետների, անդադար օգտվում ենք իրենց կոնսուլտացիաներից։ 2017 թվականի ամռանը սկսվում է մայր տաճարի շինարարական նորոգումը։ Ինչպես գիտեք, հարավային զանգաշտարակը, ռոտոնդան հարավային վնասված էր և փլվել էր 30-ական թվականներին։ Առաջի վերանորոգումը Թամանյանի օրոքը նույնիսկ կատարվել է ժամանակ, փրված եղել, Թամանյանն էլ է նախագիծ արել, հետո 58-ից 62 թվականների վերանորոգման ժամանակ ինքնամբողջությամբ վերականգնվել է, բայց կոնստրուկտիվ խնդիրները չի լուծվել, ինչպես որ հիմա տեսնում եք, ամբողջովին դեմոնտաժվել է, ապամոնտաժվել է և հավաքվել է արդեն կոնստրուկտիվ նոր համակարգով, ու այս անգամ արդեն ինքը բավականին երկարակյաց կլինի։ Մի հարց ապացմանացել ես ու հանկախ ամենիցել, ես ալա հատակի նարմար արդյոք մեկ նույն հատակի սաբարմար ես փոխելու, թե թողելու ենք սրանք։ Ես ճախված ամ 4 սյուներն են, որոնք իրենց վրա են կրում ամբողջ եկեղեցու գմբեթը։ 1950-ական թվականներին իրենք ամրացվել էին, այս սյուները ամրացվել էին, բայց մեր ճարտարապետական խորհուրդը բոլորս անակնկալի եկանք, և ինչպես որ վերականգնող ճարտարապետն էր ասում, փոքրիկ ցանցավոր պայուսակներ էին, պարզ թե դրանց մեջ լցված էր քարեր և այլն և այլն, որոնք որ արդեն այնքան էին քայքայվել, այնքան էին թուլացել իրենց ամրության մեջ, որ այլ ընտրանք չկար, նորից գնացինք ամբողջական ամրակայման, որովհետև ամբողջ մայր տաճարի թմբուկը, գմբեթը այս 4 սյուների վրա են։ Գտնում ենք Սուրբ Հովհաննես և Սուրբ Աթանագինե եպիսկոպոսների և Մկրտչի խորանի վրա, որը որ նախագծով նախատեսված չէր խոնավազերծում կամ ամրակայում իրականացնել։ Սակայն ուսումնասիրությունների ընթացքին ի հայտ եկավ կրկին որպես անակնկալ, որ ամբողջական չէր լինի մայր տաճարի խոնավազերծումը, ջրամեկուսացումները, եթե հարավային և հյուսային այս խորանները, հյուսիսում էլ Սուրբ Ստեփանոսի խորանն է, այդ խորանների հատակները, որոնք որ չխոնավազերծվեին։ Եվ այժմ կարող եք տեսնել, որ նոր աշխատանք է սկսվել, որը ենթադրում է նախագծային նոր լուծումներ, վերահաշվարկ և ժամկետի երկարացում։ Մայր տաճարը լի է այդպիսի անակնկալներով։ թվականից սկսված տաճարի անկյունային 4 սրահների կեղծ թաղերի ամրակայման աշխատանքները ընթանում են մինչ օրս։ Երբ որ քաչվող թաղերը, որոնք որ կան արևելյան և արևմտյան հատվածներում, հյուսիսային նաև հարավային եկեղեցու 4 անկյուններում, դրանք սովոր ենք եղել տեսնել կերմակ որոշակի որմնանկարներով, բայց այնինչ դրանք ուսումնասիրությունների արդյունքում պարզվեցին, որ կատարվել են Սուրբ Մովսես Տաթևացի հայրապետի ձեռնարկած, նախաձեռնած ընդհանուր վերանորոգչական աշխատանքների ժամանակ։ Պատրաստվել են կեղծ առաստաղներ, աղյուսա շեն 400 տարիների ընթացքում, որոնք որ խոնավությունից, միջատներից և այլն վնասվել են։
Եվ այդ իսկ պատճառով հանրություն եղավ տանիքը բացել։ Եվ տանիքում էլ բավականին մեծ աշխատանքներ իրականացվեցին։ Ամբողջ տաճարը կատարվել է ներարկման աշխատանքներ։ Տասնյակ տոննաներով նյութ է ներկրվել։ Հա, միջալոց ասեմ, որ օգտագործվում է իտալական ՄԱՊԵ-ի ընկերության նյութը, որը նախատեսված է հուշարձանների վերականգնման համար, սերտիֆիկացված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից, կն ամեն ինչ արվում է այսօրվա դրությամբ ամենաառաջադեմ տեխնոլոգիաներին համաձայն։ Մեր տաճարում ամեն ինչ այդպես արվում։ Մայր տաճարը ընդհանուր իր հատակային հատվածը մոտավորապես 70 սանտիմետր բարձրացվել է դեպի վերև, որովհետև մայր տաճարը մտնելիս աստիճաններով իջնում էին, և այդ անպատահությունը հանելու համար որոշվել է, որ ամբողջ հատակը մոտավորապես 70 սանտիմետր բարձրացվի, այսինքն այն հատակ, որ հիմա կանգնած են մարդիկ այցելուները, դա բարձրացված է, և այստեղ Սուրբ Ստեփանոսի այս խորանի ետևում երևում է բուն հատակը, որ սալարկված է, և այդ հատվածները որոշակի տեղեր պիտի ցուցադրվի մեր այցելուների համար։ 2018 թվականից որմնանկարների վերականգնման գիտահետազոտական կենտրոնը սկսում է տաճարի որմնանկարների վերականգնման աշխատանքները։ Լաբորատոր պայմաններում հետազոտվում, մշակվում և վերականգնվում են ապամոնտաժված որմնանկարները։ Որմնանկարների տակի երկրորդ շերտն է Հովնաթան Հովնաթանյանի ժամանակում արված։ Այս շերտը մենք չենք տեղադրում հուշարձանում, այն պետք է տեղադրվի թանգարանում որպես ցուցանմուշ։ Սրանք չպիտի մնան, սրանք պիտի վերականգնվեն, և առաջիկային կամ օգնաստու, եթե հնարավոր լինի Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ունենալ ևս մեկ թանգարան, իշարես այլ թանգարանների, որոնք որ ունենք, որտեղ որը նվիրված կլինի հենց Սուրբ Էջմիածնին, կարծում եմ, որ այն գտածոները, և դրանք բավականին հարուստ են, այն որմնանկարները, որոնք որ դուրս են եկել և պեղումների ընթացքում որոշ փոքրիկ նաև իրեր են հայտ եկել, դրանք կարող են ցուցադրել, և դրանով ցույց կդնենք մեր բազմադարյա հարուստ մշակութային ժառանգությունը ի դեպ մեր ժողովրդի և մեր հավատացյալների։ Մենք ավարտել ենք գմբեթի որմնանկարների վերականգնման աշխատանքները, հիմա ավարտում ենք նաև հյուսիս արևելյան և հարավ արևելյան խաչվող թաղերի որմնանկարները։ Ինչպես տեսնում եք, հիմա այժմ այնտեղ գնում են աշխատանքներ։ Շինարարական աշխատանքների ընթացքում տաճարի շրջակա տարածքի մաշված սալարկը աստիճանաբար քանդվում է։ 2021 թվականին սկսվում է նոր սալահատակի կառուցումը գրանիտե և տուֆե սալերով։ Տաճարի ամբողջ սալահատակն է փոխվում։ Ներսում ամբողջությամբ մարմարից սալապատում պետք է կատարվի, դրսում մոտավորապես 30%-ը սալահատակումը պետք է կատարվի, ինչպես տեսնում եք, 20 սանտիմետր հաստությամբ քարեր ենք տեղադրում, զուտ ամեն ինչ միտված է, ընդհանրապես տաճարում մինչև այսօր կատարված և ապագայում կատարվել են բոլոր աշխատանքները միտված են երկարակեցությանը, քանի որ նմանաձև վերանորոգչական աշխատանքներ այս մասշտաբի կատարվել է 1650-ական թվականներին, դրանից հետո բոլոր միջամտությունները եղել են մասնակի։
մեզ մնացյալ աշխատանքներում, որը կուզենայի նշեի, տաճարի ներսի ինժեներական համակարգերի աշխատանքները։ Տաճարում նորմալ կլիմա պետք է ապահովենք, նորմալ լուսավորություն պետք է ապահովենք, ձայնային ակուստիկ նորմալ համակարգ, որպեսզի ամբողջական տեսակատարության ժամանակ լսելի լինի առանց արձագանքերի։ Հարավարևելյան ավանդատունը պետք է վերածենք ցիսական հագուստների պահոցի, իսկ իսկական որպես ավանդատուն կծառայի արդեն թանգարանի մի հատված, իսկ թանգարանի ձախակողմյան հատվածը կամ հյուսիսարևելյան հատվածը կենտրոնական մասով նույնպես կմնա ինքը որպես թանգարան։ Ինչ պետք է կատարվի եւս ամբողջ մայրտաճարի ներքին բակը, մայրտաճարի շրջապատի ներքին բակը, որի տարածությունը մոտ 21000 քառակուսի մետր է, ամբողջությամբ պետք է բարեկարգվի։ Այսինքն կանաչապատ տարածքները, մայթերը, ողորմման համակարգերը, լուսավորությունը ամբողջը պետք է կատարվի։ Ունենք գոնե 350 տարի հետո հաջորդ վերանորոգչական աշխատանքներին մարդիկ անդրադառնան ու ասեն, որ մենք այսօրվա դրությամբ կատարել ենք այն ինչ որ անհրաժեշտ էր, որ բարեհաջող հասցրել ենք տաճարը մյուս սերունդներին։ Սուրբ Էջմիածնի մայր տաճարը նվիրական է։ Այն կշարունակի ապրել որպես համաշխարհային ժառանգության բացառիկ հուշարձան, որպես գործող սրբավայր ու հոգևոր կենտրոն։